Բարև ձեզ։ Սա Մարիամն է, եւ Մարիամը ուրեմն մտել է իր բանկի կայք եւ փորձում է ինֆորմացիա տեսնի իր բանկի հաշվի մասին։ HTTP խնչանք է գնում դեպի բանկի server, որպեսզի Մարիամը տեսնի իր բանկի հաշվի ինֆորմացիան։ Բայց բնականաբար server-ը հետ է ուղարկում պատասխան, ասելով՝ «Մի րոպե, ես չգիտեմ, թե դու իրոք Մարիամն եք, ես չեմ կարող ձեզ մատուցեմ ինֆորմացիան» եւ ուղարկում է ինչ-որ error code, հա, ասենք 403 access denied, հա, իրանք չունեք։ Ինչպես է սա լուծվում։ Դե հիմնականում server redirect-ը անում Մարիամին դեպի ինչ-որ login page, որտեղ որ Մարիամը կարող է ապացուցել, որ նա Մարիամն է, գրելով ճիշտ իր username կամ email հասցեն եւ parole-ը, հա, password-ը։ Այդ ինֆորմացիան հետո HTTP post-ով գնում է, հասնում է դեպի server, server-ը դա ուսումնասիրում է, երևի համատում է ինչ-որ data base-ում, թե ինչա գրանցված Մարիամի մասին, եւ եթե ամեն ինչը բռնում է, ամեն ինչ ճիշտ է, նա պատասխան է ուղարկում Մարիամին, «Մարիամ ջան, բարի գալուս, ցավը տամ, չորտաս մի բան», չէ՞։ Հիմա պատկերացեք, այդ login-ից հետո Մարիամը միատել է խնդրանք ուղարկում իր browser-ից դեպի server, թե ինչ-որ կոճակ սխմելով, թե ինչ-որ edge գնալով, կապ չունի, որևէ ձևով խնդրակ է ուղարկում դեպի server, որպեսզի այդ բանկի ինֆորմացիան ստանա login-ից հետո։ Բայց server-ը էլի հետ է ուղարկում 403 access denied, իրավունք չունեք։ Ինչ է կատարվում ստեղ։ Դե եկեք պատկերացնենք ուրեմն server-ի տեսակետից, okay, server-ը այնտեղ նստած է հանգիստ սրտով, մեկ է մի հատ խնդրանք է գալիս։ Այդ խնդրանքը ուրեմն գնում է դեպի login route, եւ ճիշտ ու ինչ որ parole կա, հա, ու password կա ու username։ Ինքը դա համատում է իր բազայի հետ ու ասում է, որ ո՞, ամեն ինչ ճիշտ է եւ պատասխան է ուղարկում, ապրեք։ Հետո դեռ շարունակում է իր համանստել, մեկ է ինչ որ ուրիշ խնդրանք է գալիս։ Ինքը ո՞նց իմանա, որ այդ նույն խնդրանքը նորից գալիս է Մարիամից, այլ ոչ թե լրիվ ուրիշ մարդուց, չէ՞։ Այս սա է խնդիրը, okay։ Ինչպես կարելի է այս խնդիրը լուծել։ Ուրեմն նայեք, ուրեմն երբ որ ուրեմն Մարիամը login է անում եւ այդ ինֆորմացիան իր parole-ը եւ այլն ուղարկում է դեպի server, չէ՞։ Ուրեմն server-ը դե ամեն ինչ ճշտում է, որ ճիշտ է, parole-ը ճիշտ է, password-ը ճիշտ է, username-ը ճիշտ է եւ այլն, բայց ինքը նաեւ ուսումնասիրում է cookie-ները, որոնք որ եկան այդ խնդրանքի հետ, այսինքն browser-ից եկան իր հետ, եւ փորձում է այդ cookie-ների մեջ գտնել մի հատ ID, հա, որը ինքը պահում է որպես connected SID անունով, որը բնականաբար չի գտնում, դժվար գոյություն չունի։ Նոր է Մարիամը login անում, cookie-ները կարող են նույնիսկ դադար լինել այս պահին, չէ՞։ Ինքը չի գտնում։ Okay, ու ինքը ինչ անում, ինքը գեներատացնում է կամ ստեղծում է մի հատ խառը-խուռը տեքստ, որը բաղկացած է թվերից եւ տառերից, հա, ինչ որ երկար խառը-խուռը տեքստ, եւ դա գրանցում է մի հատ համակարգի մեջ, որը կոչվում է session store, okay։ Այդ համակարգի մեջ ինքը գրանցում է այդ ինֆորմացիան եւ մի հատ object։ Այդ object-ի մեջ ինքը կարող է լցնել ինչ-որ ինֆորմացիա, օրինակ ասելով, որ Մարիամը արդեն login արվել է, հա, ինչ-որ sense մի բան, հա, Մարիամի մասին ինչ-որ ինֆորմացիա է գրում, որ սա Մարիամն է իրոք, սա իր email հասցեն է, ամեն ինչ լավ է։ Եվ հետո այդ ID-ն, այդ գեներատացված այդ խառը-խուռը տեքստը, ինքը հետ է ուղարկում Մարիամին cookie-ների միջոցով, okay։ Այսինքն հիմա այդ cookie-ն, այդ ինֆորմացիան գրանցված է Մարիամի browser-ի մեջ։ Եվ ապագայում բոլոր խնդրանքները, որը կգան Մարիամի browser-ից, այդ կայքից, այդ բանկի կայքից, կունենան փաթեթավորված իրենց մեջ բոլոր Մարիամի այդ cookie-ները, այսինքն այս cookie-ն։ Այսինքն ինչ է ստացվում, որ ապագայում, երբ որ Մարիամը ուրեմն խնդրանք է ուղարկում դեպի server-ը, այդ խնդրանքը իր մեջ ունի cookie-ներ, չէ՞, որի մեջ կա այն ID-ն, որը server-ը ստեղծել էր։ Հետևաբար ինքը որ ստանում է ու տեսնում է այդ ID-ն cookie-ների մեջ, ասում է՝ «Մի րոպե, այս cookie-ն ում է պատկանում, session store-ում նայում է, գտնում է այդ cookie-ն, գտնում է իր համապատասխան object-ը եւ կարդում է՝ «Օ՜, մի րոպե, այս պատկանում է Մարիամին, որ արդեն login արած է, ես իրեն ճանաչում եմ, զիլ աղջիկա»» ու պատասխանն է ուղարկում։ Հմ։ Այսինքն ինչ է ստացվում, որ cookie-ները օգտագործելով server-ը կարողանում է հիշել, որ ինքը շփվում է իրոք Մարիամի հետ եւ ոչ թե ինչ-որ ուրիշ անձի հետ, որը փորձում է Մարիամի ինֆորմացիան գողանալ։ Իսկ եթե for logout down on Mariama in logout կոճակն է, հա, սխմում, ինքը մի հատ խնդրանք է ուղարկում դեպի server, որը գնում է ինչ-որ մի route, ու այդ route-ը որոշում է, որ okay, Mariama ուզում է logout անել։ Ինչ է նշանակում logout։ Logout-ը բաղկացած է ոնց որ երկու դետալից։ Առաջինը cookie-ն մաքրում է, եւ հիշեք, որ երբ որ cookie-ն մաքրում է եւ պատասխան է ուղարկում, browser-ի մեջ էլ է ինքը մաքրվում։
Եվ session story-ից այդ ինֆորմացիան Մարիամի ինֆորմացիան հանում է։ Որտեվ անիմաստ է, այդ cookie-ն այդ այլևս չի օգտագործվում, չէ՞, այդ ID-ն, այդ token-ը։ Այդքան բան, այսինքն ինչ է ստացվում, որ օգտագործելով session store եւ cookie-ներ, որոնք որոնց մեջ դնում ենք ուղղակի ինչ-որ մի ID, ինչ-որ խառախուրը text, որը unique է հենց Մարիամի համար, մենք կարողանում ենք հիշենք խնդրանքները ումից են գալիս, որովհետև ամեն խնդրանքը, որը գալիս է browser-ից, ունի իր մեջ այդ cookie-ները։ Նենց որ, Էլիասն, ոնց է այս ամենը աշխատում։ Երբ որ Մարիամը նոր է սկսում խոսակցությունը server-ի հետ, այսինքն առաջին փաթեթն է ուղարկում server-ին, server-ը տեսնում է, որ cookie-ների մեջ ինչ որ այդ յուրահատուկ տեքստը չկա, ստեղծում է իրեն, գրանցում է իրեն session story-ի մեջ ինչ որ object-ով, հա, որի մեջ ինքը ապագայում ինֆորմացիա կլցնի, ավելացնում է դա cookie-ների մեջ եւ ուղարկում է Մարիամին։ Դրանից հետո ինչքան Մարիամը խնդրանք ուղարկի, այդ ինֆորմացիան cookie-ի հետ կգնա դեպի server։ Հետևաբար ինքը այդ ID-ով կգնա կգտնի այն object-ը եւ այդ object-ի մեջ կարող է տարբեր բաներ լրացնի։ Օրինակ, սա Մարիամն է եւ ինքը արդեն login արած է, ամեն ինչ okay է, ես հաստատել եմ, որ սա Մարիամն է, իրեն մատուցի բոլոր Մարիամի ինֆորմացիան։ Իսկ ուրիշը, օրինակ, կարող է Հակոբն էլ login արած լինի, Հակոբը ունի իր token-ը, որը գեներատացված է, որը պահում է իր browser-ի մեջ։ Հետևաբար, երբ որ browser-ը Հակոբը request-ներ է ուղարկում, այսինքն խնդրանքներ է ուղարկում դեպի server, իր cookie-ների մեջ իր token-ն է գնում իր հետ։ Եվ ուրեմն session store-ում գնում ենք համապատասխան, ուրեմն գտնում ենք Հակոբին, ասում ենք, օքեյ, այս խնդրանքը Հակոբից է, այս խնդրանքը Մարիամից է։ Հետևաբար Հակոբ մի պետք է Հակոբի բանկի հաշիվը ուղարկենք, իսկ Մարիամին Մարիամի։ Այդքան բան։ Եթե cookie-ների մասին դուք դեռ չգիտեք, ես մի հատ հղում կդնեք մի ուրիշ վիդեոյի, որտեղ որ բացատրում եմ cookie-ների մասին, բայց մոտավորապես կարծում եմ պատկերացնում եք։ Ուրեմն որպես մենք օգտագործենք session-ներ Express-ում, մենք պետք է նախ եւ առաջ install անենք մի հատ project, որը կոչվում է Express Session, այնց որ npm install express session, այսպես։ Հետո ուրեմն այդ Express session-ին մենք import ենք անում եւ իրեն ավելացնում ենք որպես middleware։ Հիմա այս խառախուրը բանը պարամետրները, որ կարելի է փոխանցել, ինքը շատ տարբերակներ ունի, կարաչակեմ ինքնույն կարդալ, բայց ամենակարևորը սա է, secret, որը օգտագործվում է գեներատացիա, երբ որ այդ token-ը, այդ խառախուրը տեքստը գեներատացվում է։ Նենց որ սա պետք է լինի գախնիկ եւ շատ խառը, նենց որ եկեք սենց եկալ բարակ մի հատ սենց մի հատ տեքստ գրեմ, ինչ որ սենց մի բան։ Okay, ստեղծեցի։ Հիմա եկեք ստեղծենք, ուրեմն, եկեք նախև այս խոդի գցենք, նենց որ npm run dev, եւ ուրեմն ստեղ եկեք ստեղծենք մի հատ route app.get, որը հենց root-ով թող աշխատի, թող ընդունի ուրեմն request եւ response։ Եվ ուրեմն նայեք ինչ հետաքրքիր բան կա այստեղ։ Ուրեմն, երբ որ գալիս ենք հաստում ենք ստեղ, քանի որ արդեն middleware ունենք, session-ը, եթե ստեղծված չի, արդեն ստեղծված կլինի։ Եվ cookie-ները արդեն cookie-ի այդ ինֆորմացիան արդեն լցված կլինի response-ի մեջ, որը հետո կգնա client-ին։ Նենց որ ստեղ մենք կարող ենք ամիջապես անենք sense բան, ասենք եթե request.session սա հղում կտա այդ object-ին, որի մասին մենք կարող ենք ինֆորմացիա ապահենք, հա, այս client-ի մասին։ Կարող ենք ասենք .view, եթե undefined չի։ Եթե ինչ, եթե undefined է, ապա այդ ժամանակ եկեք ստեղծենք իրեն։ Նենց որ եկեք ասենք request.session.view թող լինի 1։ Else մնացած բոլոր ժամանակ եկեք անենք rect.session.view plus equals request.session, կամ plus plus եկեք ցանցանք։ Okay, այսինքն ինչ է ստացվում, որ գոյություն մենք ստեղծում ենք մի հատ բանալի, հա, view անունով, այս session object-ին կցած։ Եվ ուրեմն նախնական, եթե ինքը գոյություն չունի, մենք իրեն ստեղծում ենք եւ վերագրում ենք որպես արժեք 1, բայց դրանից հետո ամեն անգամ ուրեմն խնդրանքը գալիս դեպի ստեղ, մենք այդ view արժեքը մի հատով շատացնում ենք։ Եվ ստեղ եկեք ուրեմն պատասխան որպես ուղարկենք response.send հենց այդ արժեքը, հենց որ եկեք գրենք ինչ-որ sense մի բան, number of views, հա, քանի անգամ է այս edge-ը նայվել, request session view, այսպես։ Okay, այսինքն ինչ է ստացվում, նայեք, որ առաջին անգամ, երբ որ խնդրանք կա իմ browser-ից դեպի սա, session-ը
այս middleware-ը կստեղծի այդ session object-ին եւ կկապցնի request-ին։ Երբ որ ինքը գալիս է ստեղ, ինքը արդեն գոյություն ունի։ Սա արդեն հղում է դեպի object-ին, որի մեջ այդ object-ի մեջի view-ն ենք մենք փորձում կարդալ, եթե դեռ գոյություն չունի, ստեղծում ենք իրեն վերագրելով 1, եթե գոյություն ունի, այդ արժեքը մի հատով շատացնում ենք։ Եվ վերջում ուղարկում ենք, որ այս edge-ը դուք տեսել եք այս քանակով։ Դե եկեք տեսնենք։ Ուրեմն browser-ը ենք բացում, ստեղ գնում ենք localhost 3001 եւ տեսնում ենք number of views 1։ Հիմա եթե refresh անեմ, դառավ 2։ Refresh եմ անում, 3 տեսնում եք, չէ՞, ստեղ, այստեղ։ Ես որ refresh եմ անում, ինքը դառնում է 4, հետո 5, հետո 6։ Այդ ո՞նց է ինքը իմանում, որ եւս 1 հատ պետք է շատացնի։ Շատ բարձ, որովհետեւ նայեք, եթե մենք ստեղ ուսումնասիրենք applications-ը եւ cookie-ների մեջ, տեսնում եք, գոյություն ունի մի հատ sense երկար խառխուրը արժեք։ Connect RSID անունով, տեսնում եք, այս երկար արժեքը, հա։ Այդ այդ արժեքն է, որը այդ middleware-ը ստեղծել է եւ ուղարկել է դեպի client։ Եվ բոլոր խնդրանքները, որ մենք անում ենք սրանից հետո, օրինակ եթե network-ի մեջ նայենք ու մի հատ refresh տանք, տեսնում եք այս խնդրանքը, որ գնաց։ Սա իր մեջ response head, request head, հեսա։ Մի րոպե, հեսա, տեսնում եք, խնդրանքի մեջ ինքը իր մեջ ուղարկում է այս cookie-ին։ Այսինքն ինչ է ստացվում, որ այս cookie-ին այս ինֆորմացիան, երբ որ մենք նոր խնդրանք ուղարկեցին, որպեսզի ինքը քաշեր այս number of views text-ը, ինքը իր հետ գնաց server։ Հետևաբար այդ text-ով Express-ի այդ middleware-ի այդ բանը համակարգը գնաց եւ գտավ այդ object-ը, որի մեջ մենք դրել էինք view ու ինչ որ արժեք, եւ դա կապցրեց request-ին։ Եվ հետեւաբար մենք այստեղ, երբ որ եկանք հասանք ստեղ, այդ view-ն արդեն կար, հա, արդեն undefined չէ, եկանք ստեղ, այդ view-ն մի հատով շատացրեցինք եւ վերադարձեցինք այդ արդեն նոր շատացած արժեքը։ Հետեւաբար մենք ստացանք 7, այլ ոչ թե 6։ Ու ամեն անգամ մենք այցելում ենք այդ կայքը, ինքը մի հատով շատանում է։ Այսինքն ինչ է ստացվում, որ քանց թե մենք view-ն փոխենք, մենք կարող ենք նույնպես, օրինակ, login-ի համակարգ ստեղծենք, որտեղ որ login ենք անում եւ գնում ենք session-ի մեջ, որ այս մարդը login արված է, եւ ապագայում, երբ որ խնդրանք ենք ստանում, ստուգենք session-ի մեջ եւ ստուգենք, այս մարդը login արած է թե չէ, եւ եթե login արած է, ինֆորմացիան մատուցենք, եթե ոչ, redirect անենք ինչ որ login համակարգ, օքեյ։ Այսինքն մոտավորապես արդեն սկսում եք պատկերացնել, թե ինչպես է այս ամենը աշխատում, որ մենք ունենք token, որը հնարավորություն որը գրվում է ամեն տեքստ, այդ token-ը, որը գրվում է cookie-ների մեջ, որը հնարավորություն է տալիս, որ մենք հիշենք, ում հետ ենք շփվում, որ client-ից է խնդրանքը գալիս։ Ունենք session store, որը այդպես համակարգ է, որի մեջ մենք պահում ենք այդ cookie-ը, այդ cookie-ների այդ ինֆորմացիան, եւ այն ինֆորմացիան, այդ session object-ը, այսպես ասած, որի մեջ մենք գրում ենք ինչ ուզենք։ Օրինակ, այս պարագայում մենք գրում ենք view-ի մասին, բայց ապագայում մենք կտեսնենք, որ կգրենք ինչ որ user-ի մասին, որտեղ հասկանանք այդ user-ը login արած է, թե ոչ։ Եվ այսպես մենք կարողանում ենք ինֆորմացիա պահել client-ի մասին server-ի մեջ, եւ երբ որ ինչ որ client-ը ինչ որ խնդրանք է ուղարկում, հասկանալ ումից է գալիս եւ ճիշտ պատասխան ուղարկել։ Եվ այսպես, ուրեմն server-ը կարողանում է client-ների հետ շփվել եւ հիշել, երբ որ խնդրանք է գալիս, հասկանալ, որ client-ից է գալիս, իսկ եթե այդ client-ը իհարկե այս token-ը ունի, հասկանալ, որ լրիվ նոր client է, նոր token ստեղծի, գրի իր cookie-ների մեջ եւ ապակայում արդեն ոնց որ այդ ծանոթանալու մասն է, բայց յանից հետո արդեն ծանոթ են cookie-ի միջոցով։ Այդքան բան, հույսով եմ այսքանը բարձր, մենք շուտով կհանդիպենք։ Բարև։